duydum. Örnekası Biblia ka kohkestri açtı. Ratımı kartım benim. Bat lehendi ka literatürü açtı. Heta kırkı ya. Ուղղակի Մխիթարը շատ ավելի իր գաղափարները շատ ավելի վեհ է, իր համ առողջությունն է տվել, համ հոգին է տվել Սանտեր Կրվին, դե Կրվից հետո էլ չի դադարում, էլի համարյա բոլորս էլ գիտենք համարյա կես մարդ է, բայց էլի այդ մարդը ուզում է տա. Ջնասած մի տեխնիկում սարկա, Ավելի նոր տեխնիկա, մի քանի ձեն դիքում է գնալ։ Մինչև վիրավորվել ես, ավելի կոպիտ, ավելի դաժամարդ մնալ։ Վիրավորվել ես, հետո ես շատ եմ փոխվա, ավելի շատ բարի եմ տարա, մարդիկ կան վեր նույն վիճակում ինձանից ավելի փիս են, ու մարդիկ կան վեր իլալ են, վեր իրանք ավելի երևի ավելի սասեմ է, զասլուժով ուշտո բանի աստալից դը ժիվը ի ժիլիմը, չեմ է, այս կյանքը ինչ վեր սկսալա, լարապ սկզբից էլ, միշտ անարդարություն էլ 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 էլ, մի հինգել կա ու միշտ էլ ինդականը։